Խորհրդային Հայաստանի օրհներգն է։ Կոմունիստական կայսրության մաս կազմող հանրապետության ինչին էր պետք օրհներգը։ Արդյոք այդ տարիներին պետություն էր Հայաստանը։ Համենայն դեպս սոցիալիստական հանրապետության ղեկավարները քիչ բան չեն արել, որպեսզի հայկական պետականությունը կոմունիստական կարգերի պայմաններում էլ շարունակի իր գոյությունը։ Եվ այդ հարցում էական դերն ուներ Գրիգոր Հարությունյանը, ով բոլորից երկար է ղեկավարել հանրապետությունը։ Խորհրդային օրհներգի տեքստը նա անձամբ է հաստատել. Սովետական ազատ աշխարհ Հայաստան։ Գրիգորի Արութինով կամ Հարությունով, նույն ինքը Գրիգոր Հարությունյան, այդպես էին նրան անվանում Հայաստանում, ծնվել է 1900 թվականի նոյեմբերի 7-ին Վրաստանում, Խորհրդային Հայաստանը ղեկավարել է 1937-ից 53 թվականներին, նախքան նշանակվելը Հայաստանում երբեք չի եղել, հայերեն չգիտեր։ Նա ծնվել է Թելավիում, դա Կախեթյան է, Վրաստանի ամենաբարեբեր շրջանն է։ Այնտեղ խաղողի այգիներ են, ծորենի դաշտեր։ Կախեթյայում շատ հայեր կային, նրանք այնտեղ էին տեղափոխվել Պարսկաստանից։ Կախեթահայերը հայախոս չէին, Հարությունովի ընտանիքում նույնպես հայերեն գրեթե չէին խոսում, թեև հայրենասեր էին։ Արդեն գիմնազիայում Գրիշա Արութինովը սկսում է հետաքրքրվել մարքսիզմով։ 1920 թվականին մենշևիկները նրան ձերբակալում են, ազատ է արձակվում միայն Վրաստանում խորհրդային կարգերի հաստատումից հետո։ Բոլշևիկյան կառավարությունը Արութինովին նշանակում է Թելավիի շրջանային կոմիտեի քարտուղար, այնուհետ ուսումնառությունը Մոսկվայի ժողովրդական տնտեսության ինստիտուտում, հետո աշխատանք կուսակցական մարմիններում։ 1934 թվականի հունվարին նշանակվում է Թբիլիսի քաղկոմի առաջին քարտուղար։ Հարությունովը բազմաթիվ հայերից վերջինն էր, ով կառավարել է այդ քաղաքը՝ Արգուտինսկի, Բեբուտով, Մատինով, Խատիսով, շարունակելով այս հարուստ շարքը, Հարությունովը շատ բան է արել սիրելի Թբիլիսիի համար։ Նրա ղեկավարման տարիներին Թբիլիսին փոխվեց։ Առաջին անգամ տրոլեյբուս ընթացավ, տրամվայի նոր գծեր անցկացվեցին, քուռի վրա նոր կամուրջ կառուցվեց։ Հարությունովը վերականգնեց հարահայտ ֆունիկլյորը, զարգացրեց պուրակներն ու այգիները։ Այսօր քչերն են հիշում, որ Թբիլիսին այդ ամենի համար պարտական է հենց Հարությունովին։ Միջև հեղափոխությունը Թիֆլիսը 47 քաղաքապետից 45 հայերն են եւ շատ մեծ ծառայություն են ունեցել Թիֆլիսի կայանալու հարցում։ Քաղաքային տնտեսությունը, ջուրը, կոյուղը եւ այլն։ Այդ գիտակցելը միջավայրը գեղեցիկ դարձնելու միջավայրը մարդու համար հարմար դարձնելու երևում անդեղից է իր մոտ եկի քաղաքի ընկալումը։ Հարությունյանը, որ այդ ժամանակ դեռ Հարությունով էր, իրեն զգում էր իր տեղում։ Ղեկավարությունը նրան գնահատում էր ժողովուրդը սիրում։ Նրա ճակատագրում կտրուկ շրջադարձ տեղի չեր ունենա, եթե 37 թվականի սեպտեմբերի սկզբին Ստալինը չորոշեր գնդակահարել Հայաստանի Կոմկուսի Կենտկոմի առաջին քարտուղար Ամատունուն։ Սեպտեմբերի 15-ին Երևանում աշխատանքը սկսեց Կենտկոմի արտահերթ պլենումը։ Որոշում կայացվեց Ամատունուն հերացնել պաշտոնից եւ նրան հանձնել ներքին օրգաններին։ Հարց առաջացավ. ում ընտրել առաջին քարտուղար։ Տեխնատուներ չկային, քանի որ գրեթե բոլոր ղեկավարները ձերբակալված էին։ Պլենումը ղեկավարում էին Մոսկվայից այդ նպատակով հատուկ եկած Միկոյանն ու Մալենկովը։ Համագումարի վերջում ժամանում է Բերյան։ Այն ժամանակ նա Վրաստանի Կոմկուսի Կենտկոմի առաջին քարտուղարն էր։ Եվ ահա Բերյան առաջարկում է Հայաստանի ղեկավար ընտրել Թբիլիսիի քաղկոմի քարտուղար Արությունովին։ Ինչու Բերյան առաջարկեց հենց Հարությունյանի թեկնածությունը։ Վարկածները այս մասին տարբեր են։ Հնարավոր է նա պարզապես ուզում էր Հայաստանի ղեկավարի պաշտոնում տեսնել իրեն հավատարիմ մարդու։ Չէ՞ որ Հարությունյանը նրա անմիջական ենթական էր։ Բայց կա նաև մի այլ վարկած, որը որոշ հիմնավորումներ ունի։
Բերիային վերագրում են մի արտահայտություն, որը նրան հիանալի բնորոշում է. Թող նա գնա Երևան, հայերը նրան այնտեղ հում-հում կուտեն։ Հարությունովը Լենինի շքանշան էր ստացել դեռ Թբիլիսիի քաղկոմի քարտուղար լինելու տարիներին։ Կամ լուսանկար, որտեղ նա Ստալինի հետ է։ Դա հենց Պարքևի հանձնման օրն է։ Դեռևս այդ ժամանակ նա հայտնվել էր Ստալինի ուշադրության կենտրոնում։ Բերիայի դուրը դա չէր եկել։ Նա վերացնում էր բոլոր նրանց, ովքեր հանրապետությունում ինչ-որ բան էին ներկայացնում։ Բայց Արությունովին վերացնել այնպես, ինչպես նա արեց Աղասի Խանջյանի հետ, Բերյան չէր կարող, աղմուկը չափազանց մեծ կլիներ։ Եվ նա գտավ Արությունովից ազատվելու այլ ճանապարհ, առաջարկելով նրան ուղարկել Երևան։ Ստալինը Բերյայի առաջարկած թեկնածությունը հաստատեց։ Պլենումը Հարությունյանին ընտրեց առաջին քարտուղար։ Ինքը Արությունյանը այդ մասին նույնիսկ չէր էլ գուշակում։ Իր նշանակման մասին իմացավ ամենավերջինը։ Արբիանսկի գազետա պետը պիսալի 24-ով։ Հայկական թերթերը նշանակման մասին գրել էին արդեն ամսի 24-ին, բայց նրան այդ տեղեկությունները չէին հասել։ 26-ի երեկոյան նրատուն ուղարկեցին ԵՆԿՎԴ-ի աշխատակիցներին, որպեսզի նրանք Արությունովին հասցնեն երկաթուղային կայարան։ Եվ այդտեղ Մալենկովը Արությունովին տեղեկացրեց, որ նա նշանակվել է առաջին քարտուղար։ Նա փորձում էր հրաժարվել, դա բացատրելով այն հանգամանքով, որ ծանոթ չէ Հայաստանի հետ։ Մալենկովն ասաց, որ նա կուսակցության շարքային է և պարտավոր է ենթարկվել, իսկ Միկոյանը տեղեկացրեց, որ տոմսն արդեն գնված է և որ Թբիլիսի Երևան գնացքը 30 րոպեից կմեկնի։ Արությունովը նույնիսկ չհասցրեց հրաժեշտ տալ կնոջը։ Հանրապետական կենտկոմում նոր ղեկավարին ընդունեցին ոչ մի անշանակ։ Բոլորը համոզված էին, որ Հարությունյանը հերթական ժամանակավորն է, ում կամ կփոխեն հաշված ամիսների ընթացքում, կամ էլ կգնդակահարեն։ Խորհրդային իշխանության 16 տարիների ընթացքում Հայաստանում 13 առաջին քարտուղար էին փոխել։ Նրանցից 6-ը կամ գնդակահարվել, կամ սպանվել են։ Հարությունյանի նախորդներից յուրաքանչյուրը միջին հաշվով ղեկավարել էր ընդամենը 14 ամիս։ Հարությունյանին վիճակվեց ղեկավարել 16 տարի։ Նա վատ ընդունվեց։ Առաջին պատճառը ազգանվան ռուսական վերջավորությունն էր, ինչը Հայաստանում մինչ օրս էլ չեն սիրում։ Հետո այն, որ նա հայերեն վատ գիտեր։ Գրիգորի Արձեմևիչն անմիջապես սկսեց լրջորեն սովորել մայրենի լեզուն։ Նա պարապում էր հայտնի լեզվաբան Սիմակի հետ։ Այդ դասերն անցկացվում էին ամեն երեկո ու տևում էին մի քանի ժամ։ Հետագայում նա իր ուսուցիչ Սիմակին դարձրեց Գերագույն խորհրդի նախագահ։ Դժվարագույն խնդիրը կադրերն էին։ Երկրում կուսակցական աշխատողներ գրեթե չէին մնացել։ Իսկ յուրաքանչյուրը, ով կենտկոմում կամ ժողկոմ խորում նոր պաշտոններ ստանձնում, գիտակցում էր, որ այն կարող է դեպի Սիբիր ուղեգիր դառնալ։ Բոլորը ձերբակալված էին, չկար, եւ նա ստիպված էր անթադ կատարել փոփոխությունը։ Եթե 36 թվականի պաշտոնյաների միջին տարիքը 37-38 էր, ապա 38 թվականին հասել էր 33-32-ի, այսինքն ինքը 37 տարեկան էր և ինքը տարիքով փաստորեն ամենամեծն էր իր շրջապատում։ Կենտկոմի ղեկավար առաջի գործիչները կադրեր ընտրում էին իրենց շրջապատից, իրենց փոքր հայրենիքից։ Խանջյանը վանեցիներին էր նշանակում, Սուրեն Թովմասյանը բերում էր զանգեզուրցիներին և այլը, Քոչինյանը լորեցիներին, և ահա Հարությունյանն էլ կադրերը անթատ բերում էր Վրաստանից։ Կենտկոմի ապարատի հիմնական բաժնի վարիչները, գաղտնի բաժնի վարիչները, արձանագրության բաժնի, բոլորը Թբիլիսից հրավիրած կադրեր էին։ Նա հրավում էր նրանց, ում որ ճանաչում էր, բայց կարողանում էր կադրեր, աշխատող կադրեր ընտրել, և կարողացավ կարճ ժամանակամիջոցում գտնել երիտասարդներ, որոնք կարողանում էին աշխատել։ Երևան գալուց 2 օր հետո, սեպտեմբերի 29-ին, կենտկոմի նոր ձևավորված բյուրոյի նիստի ժամանակ հանկարծ հնչեց հատուկ կապի հեռախոսի զանգը։ Զանգահարողը Բերյան էր։ Նա տեղեկացնում է, որ Թբիլիսիում ինքնասպան է եղել Հարությունյանի ամենամոտ ընկերն ու կնոջ եղբայրը, Վրաստանի ժողկոմ խորի նախագահի տեղակալ Արտյոմ Գեորգովը։ Նա չդիմանալով ԵՆԿՎԴ-ի նկուղներում կատարվող նվաստացուցիչ հարցաքննություններին, որոշեց չսպասել գնդակահարությանը։ Հետագայում Գրիգորի Արտեմիչը և նրա կինը Նինա Գրիգորիևնան որդեգրեցին Գեորգովի դստերը, Նամիին։
Բերիայի վատ լուրից կես տարի անց Թբիլիսիում որպես ժողովրդի թշնամի գնդակահարվեց Հարությունյանի հարազատ եղբայրը Սերգոն։ Դա լրջագույն հարված էր։ Հարությունյանը գիտակցում էր, թե ով է այդ ամենի նախաձեռնողը և ինչ նպատակ է նա հետապնդում։ Գրիգորի Արտեմևիչի և Բերիայի հարաբերությունները միանշանակ չէին։ Լավրենտի Պավլովիչը մշտապես ջերմություն էր դրսևորում Հարությունովի նկատմամբ։ Նա մեր ընտանիքին ամռանը միշտ հրավիրում էր Գագրայի իր ամառանոց։ Մենք ապրում էինք նրա տանը։ Բայց Հարությունովի ու Բերիայի միջև ընկերություն չկար և չէր էլ կարող լինել, չէ՞ որ Գրիգորի Արտեմևիչը հրաշալի գիտեր, թե ով է սպանել իր եղբորն ու կնոջ եղբորը։ Հարությունյանը պաշտոնը ստանձնեց ռեպրեսիաների ամենաթեժ պահին։ Առաջիկա մի քանի ամիսների գնդակահարության ցուցակները պատրաստ էին դեռ մինչև նրա նշանակումը, բայց դրանց վրա կա նաև Հարությունյանի ստորագրությունը, քանի որ նա ի պաշտոն է, այսպես կոչված երյակի անդամն էր։ Երյակը մահապատժի վճիռներ էր կայացնում առանց քննության ու դատի։ Հազարավոր անմեղ մարդիկ դարձան այն ռեժիմի զոհերը, որին հավատարիմ ծառայում էր Հարությունյանը։ Կուսակցական գծին դեմ գնալը կնշանակեր ստորագրել սեփական մահվան դատավճիռը։ Բայց առաջին քարտուղարը այնուամենայնիվ փորձում էր գոնե ինչ-որ բան փոխել։ Այն ժամանակ պլան էին ասում, ամեն հանրապետությունից ինչ-որ քանակությամբ մարդկանց պետք է ձերբակալել, որտեղ փնտրում էին ով է մեղավոր, այլ գալիս էր, որ ձեր հանրապետությունից այս կամ մեղավոր մարդ պետք է գտնեք։ Եվ ինքը դիմեց այդ թիվը կրճատեց երկու անգամ նորից պատճառաբանելով տնտեսական հանգամանքներով, այսինքն փաստորեն հազարավոր մարդկանց կյանք փրկեց, բնական է ինքը չէր կարող այնպես անել, որ ոչ մեկին չձերբակալեն։ Ուղղակի իրան էլ կձերբակալեին, բայց կարող է երկու անգամ ավելի շատ մարդ ձերբակալեին, ասեն, որ Հայաստանում ծաղկում է նացիոնալիզմ։ Իր հնարավորությունները այդ էին և քիչ մարդ կգտնվեր, որ այդ հնարավորությունը կարողանար օգտագործել։ Գնդակահարության ցուցակները հաստատվում էին Կենտկոմում, բայց իրականում ամեն ինչ որոշվում էր Ներքին գործերի հանրապետական ժողկոմիսարիատում։ Այդ պատժիչ մարմնի ղեկավարը այդ ժամանակ Վիկտոր Վասիլևիչ Խվարաստյանն էր, չորսամյա կրթությամբ մի ուկրաինացի, որը հայկականի նման ազգանուն ուներ։ Հավանաբար հենց ազգանվան համար էլ նրան ուղարկել էին Երևանում աշխատելու։ Խորոստյանի հետ Հարությունյանի հարաբերությունները բավական բարդ էին։ Խվարաստյան սուտակի էտը յարի Ծառայողական սանդուղքով դեպի վեր բարձրանալու համար չեկիստ Խվորոստյանը ձգտում էր ցույց տալ գնդակահարվածների թվի լավագույն արդյունքը։ Գրիգորի Արտեմևիչը բոլորովին այլ նպատակներ ուներ։ Նրանց միջև կոնֆլիկտ կար, և Արությունովը այդ հակամարտությունում հաղթող դուրս եկավ։ Կենտկոմի բյուրոյի նիստում առաջին քարտուղարը պնդեց, որ Խվորոստյանը երկարատև արձակուրդ մեկնի։ Խվորոստյանը ենթարկվեց։ Մինչ նա հանգստանում էր, Արությունովը ժամանակ մի զուր չէր վատնում։ Նա կարողացավ Կրեմլին համոզել, որ առանց ընտրության գնդակահարության պրակտիկան, որը կիրառում էր Խվորոստյանը, անընդունելի է։ Արդյունքը եղավ այն, որ Խվորոստյանին ձերբակալեցին։ Նա մահացավ բանտում նախքան դատավճիռը։ Դա Ստալինի մարտավարությունն էր, վերացնել ամենակեղտոտ գործը արած դահիճներին։ Ներքին գործերի ժողկոմիսարիատի ղեկավար նշանակեցին նոր մարդու, դրանից հետո գնդակահարության ցուցակներ կազմելու ընթացքում ՆԿՎԴ-ն դարձավ փոքրինչ ավելի զգուշավոր։ Բայց ձերբակալվածների թվում նախկինի պես հայտնվում էին բարձրացակապես անմեղ մարդիկ։ Բանտերում էր նաև հայկական մտավորականության սերուցքը։ Առաջին քարտուղարին հաջողվեց Մոսկվային համոզել, որ անթույլատրելի է ձեռք տալ այնպիսի մարդկանց, ինչպիսիք են Մարտիրոս Սարյանը, Ավետիք Իսահակյանը, Վարդան Աճեմյանը։ Աճեմյանը ուրեմն Լենինականի այն ժամանակվա թատրոնի գլխավոր տնօրենն էր։ Գուրգեն Մահարուն, որպես ժողովրդի թշնամի եւ այլ աքսորեցին, աբսորուց հետո ուրեմն թատրոնում ժողով է կուսակցական եւ մեկը վեր է կենում, ասում է, որ ինչպես կարող է ժողովրդի թշնամու բարեկամը մորաքրոշ տղաներ էին իրեն։ Ղեկավարի սովետական թատրոն, Աճեմյանի մասին։ Աճեմյանը գիշերները չէր քնում, ճամբրուկին նստած սպասում էր, որ պետք է գան տանեն իրեն։ Մի օր, երկու օր, մի շաբաթ, մի ամիս, վերջապես իր բարեկամներից մեկը, ընկերներից մեկը ասում է, որ Վարդան Նիկիտիչ, գնա Երևան,
ուղակի գնա Հարությունովի մոտ։ Եվ Աջեմյանը ասում է, որ ինձ է պատմել, որ ես գնացի, մտա իրեն մոտ, ասաց, «Ты прав, вот твоё досье». Ես քո գործերն են, տեսնում ես, ասաց, ասում է, կրացավ, դարակը բացեց, գցեց դարակը, բանալի օֆագեց, բանալին ասում է, տվեց ինձ, ասաց, «Пока я здесь, иди спокойно работай». Աչարյան, ակադեմիկ, կատուրի է տտոգը բլագդրյան։ Հրաչա Աչարյանը միայն Արությունովի ջանքերի շնորիվ դուրս եկավ բանտից և հանգիստ աշխատեց մինչև օր ծերություն։ Կա նաև Մարտիրոս Սարյանի օրինակը, ով նույնպես հայտնվել էր ԵՆԿՎԴ-ի ցուցակներում։ Արությունովը նրա ձերբակալության դեմ արտահայտվեց և արդյունքում վարպետի անունը հանվեց ցուցակից։ Հայտնի է նաև Արությունովի դերը Երևանի պետհամասարանի ռեկտոր Անուշավան Արզումանյանի ճակատագրում։ Նրա անունը կար գնդակահարության ցուցակներում և նրան ձերբակալել էին։ Արությունովը մեծ ջանքեր գործադրեց և կենտրոնից թույլատրեցին վերանայել նրա գործը։ 1938-ի հունվարին ներքին գործերի ժողկոմիսարիատը զեկուցագիր է ներկայացնում Հարությունյանին այն մասին, որ Ավետիք Իսահակյանը կապված է դաշնակցություն կուսակցության հետ։ Հաջորդ քայլը պետք է լիներ Իսահակյանի ձերբակալությունը։ Բայց ստացվեց հակառակը, առաջին քարտուղարը ոչ միայն կանխեց նրա ձերբակալությունը, այլև հասավ դրան, որ Իսահակյանին պարգևատրեցին Լենինի շքանշանով։ Տարիներ անց բանաստեղծը գրում է Հարությունյանին. Խորը երախտագիտությամբ հայտնում եմ ձեզ, որ Բաղրամյան փողոցի վրա Երևանի քաղաքորոշի կողմից վիլա եմ ստացել, որը դուք իմ համար եք կառուցել։ Իսահակյանի թեթև ձեռքով Հարությունյանը ստացավ Գրիշա Շինարար մականունը։ Նրա օրոք կառուցվեցին արդյունաբերական տասնյակ ձեռնարկություններ, զարգացան քաղաքները, հիմնադրվեցին առողջարաններ։ Հարությունովը հպարտ էր, որ կառուցել է Ջերմուկ քաղաքը։ Նա անձամբ էր հետևում շինարարությանը։ Մի անգամ նա Կրեմլի առողջապահության բաժնի պետ Ռուսալովից նամակ ստացավ, որում գրված էր, որ Ստալինի կարգադրությամբ Հարությունովը պետք է մեկնի Կարստբադի ջրեր բուժվելու։ Բայց Գրիգորի Արտեմևիչը գնաց ոչ թե Կարստբադ կամ Կիսլովոց, այլ Ջերմուկ, որտեղ շինարարությունը դեռ նոր էր սկսվել։ Այնտեղ անգամ ապրելու տեղ չկար, նրա համար ժամանակավոր կացարան տեղադրեցին։ Հենց այդպիսի կացարաններում այնտեղ աշխատող բանվորներն էին քնում։ Նա ասում էր, եթե գնամ ուրիշ տեղ հանգստանալու, Ջերմուկը երբեք չեն կառուցի։ Հարությունովը ձևացնում էր, թե գնում է հանգստանալու, իրականում նա իր օրինակով էր քարոզում հայկական առողջարանը։ Հարությունյանը զբաղված էր ոչ միայն հայրենական առողջարանների, այլև նախ և առաջ մշակույթի քարոշչությամբ։ Դեռ նոր էր ստանձնել առաջին քարտուղարի պարտականությունները, երբ խնդրանքով դիմեց Ստալինին միության մակարդակով տոնել Սասունցի Դավիթ էպոսի հազարամյակը։ ԽՍՀՄ-ում ամենահին էպոսի հոբելյանական տոնակատարությունները աննախադեպ հանդիսավոր էին։ Միջոցառումների շրջանակներում 1939 թվականի հունիսի 18-ին Մոսկվայի Կարմիր հրապարակում այսպիսի մի տեսարան բեմադրվեց. Հայկական հերոս Դավիթը ահեղ մարտում հաղթեց Խավարի և Բռնության խորհրդանիշ Զավթիչ Մսրամելիքին։ Դավթի դերում էր ծանրամարտի աշխարհի չեմպիոն Սերգո Համբարձումյանը։ Ատլետը հիանալի կատարեց դերը, Ստալինի դուրը եկավ։ Դրա համար Հարությունյանը հրահանգեց Համբարձումյանին անվանական թոշակ նշանակել։ Նա այս ամենը մտածել էր, որպեսի բոլորն իմանային, թե ինչպիսի հերոսական անցյալ և հարուստ մշակույթ են կունեցել։ Բոլոր կենտրոնական թերթերն այդ ժամանակ Հայաստանի մասին էին գրում։ Մոսկվայից և բոլոր հանրապետություններից Երևան էին գալիս հայտնի գրողներ, արվեստի գործիչներ։ Հարությունովը հասավ նրան, որ մոսկվացիները Հայաստանի մասին խոսելիս այլևս մեզ հետամնաց գավառ չանվանեն։ Այդ ամենով նա ձգտում էր բարձրացնել ժողովրդի ոգին։ Կարասուն մեկ թվականի հունիսի 22-ին Հայաստանում, ինչպես և ամբողջ երկրում, ամեն ինչ կտրուկ փոխվեց։ Գրիգոր Հարությունյանը նշանակվում է Անդրկովկասի ռազմական օկրուգի խորհրդի անդամ։ Նրա ղեկավարությամբ հանրապետությունում սկսեցին ձևավորվել հայկական դիվիզիաները։ Ամեն ինչ հաղթանակի համար կարգախոսը դատարկ խոսք չէր։
Հայաստանը կերտում էր ընդհանուր հաղթանակը, ռազմաճակատ ուղարկելով մթերք, համազգեստ, փամփուշտներ, անվադողեր, պղինձ արկերի համար։ Իրենց լուման էին ներդնում նաև սփյուռքը հայերը։ Իրանում, Ֆրանսիայում, ԱՄՆ-ում ապրող մեր հայրենակիցները գումար էին հավաքում Սասունցի Դավիթ տանկային շարասյուն ձևավորելու համար։ Այս ամբողջ աշխատանքը համակարգում էր հայ առաքելական եկեղեցու առաջնորդ Գևորգ Չորեքչյանը։ Հայկական եկեղեցու ինքնազոհ ջանքերը Հարությունովին շատ կարևոր քայլ կատարելու հնարավորություն տվեցին։ 1943 թվականի հոկտեմբերին նա Ստալինին զեկուցում է ֆաշիզմի դեմ պայքարում Մայրաթոր Սուրբ Էջմիածնի մեծ ներդրման մասին և խնդրում է թույլատրել օրինականացնել եկեղեցու գործունեությունը և եկեղեցու հարցերով խորհուրդ ստեղծել։ Հետագայում Ստալինը Հարությունովի խնդրանքով թույլատրում է նաև կաթողիկոսի ընտրություններ անցկացնել, վերաբացել հոգևոր ճեմարանը և Մայրաթորին հանձնել Հրիպսիմեի տաճարը, Գեղարդի վանքը և խորվիրապը։ Այսպիսով Հարությունյանը քավեց 1938-ին եկեղեցու նկատմամբ գործած իր մեղքը։ Այդ ժամանակ ներքին գործերի ժողկոմը նրան զեկույց էր ներկայացրել, թե Մայրաթորի հոգևորականները պետությունից հարստություն են թաքցրել, հողում թաղելով 15 փուտ արծաթ և գրեթե 4 կիլոգրամ ոսկի։ Տասնյակ հոգևորականներ ձերբակալվեցին և գնդակահարվեցին։ Ամենակարող Խորոստյանը Հարությունյանի սեղանին է դնում բյուրոյի որոշման նախագիծը, որով առաջարկվում է վերացնել Էջմիածնի կաթողիկոսությունը։ Նրան զեկուցակիր են ներկայացնում, որ եկեղեցի չկա արդեն, մնացել են 5-6 հոգի։ Ավելի լավ է վերացնենք, դարձնենք թանգարան, կոնե կդառնա կմնա թանգարան, կաթողիկոսությունը, եկեղեցին ամեն ինչից կպրծնենք։ Նույն բովանդակության նամակ է ուղարկում Ստալինին։ Հայաստանի Կոմկուսի Կենտկոմի որոշումից հաշվի առնելով, որ եղած նյութերը մերկացնում են Էջմիածնի կաթողիկոսությանը սովետական իշխանության և հայ ժողովրդի դեմ ուղված պայքարում, նպատակահարմար ենք համարում փակել Էջմիածնի վանքը և դարձնել այն թանգարան։ Այս փաստաթղթի տակ Հարությունյանի ստորագրությունն է։ Բայց առաջին քարտուղարի պնդմամբ որոշման մեջ մի տող է ավելացրել՝ խնդրել կուսակցության կենտկոմին հաստատել։ Կրեմլի հաստատումը նման հարցերում ամենևին էլ պարտադիր չէր։ Կարելի է տարբեր կերպ մեկնաբանել Հարությունյանի այս նախաձեռնության նպատակը, բայց հայտնի է, որ մի քանի շաբաթ անց Ստալինը զանգահարեց նրան և հարցրեց. «Դու պնդում ես, որ կաթողիկոսությունը փակվի»։ «Ոչ», պատասխանեց առաջին քարտուղարը։ «Այդ դեպքում թող մնա», եզրահանգեց առաջնորդը։ Այսպիսով Էջմիածինը փրկվեց։ Վերադառնանք 43 թվական։ Պատերազմի ծանրագույն տարիներին Հարությունյանի առաջարկով հիմնադրվում է Հայաստանի գիտությունների ակադեմիան։ Ակադեմիայի նախագահ ընտրվեց Յոսիֆ Օրբելին, փոխնախագահ Վիկտոր Համբարձումյանը։ Կարասունչորսի սկզբին Մոսկվայում հաջողությամբ անցնում են հայկական երաժշտության օրեր։ Տրետյակովյան պատկերասրահում ցուցադրման են դրվում հայ նկարիչների աշխատանքները։ Հայֆիլմ կինոստուդիայում նկարահանվում է Դավիթ Բեկ լիամետրաժ ֆիլմը։ Մեջամի добудем мы свободу вам и радостное будущее детям вашим։ Ազգային ազատագրական շարժման առաջնորդի կերպարը այդքան անհրաժեշտ էր մարտական ոգին պահպանելու համար։ Մեծ պատերազմը հայ ժողովրդի համար իսկապես եղավ հայրենական։ Չէ՞ որ մեր հանրապետությունը որպես այդպիսին թիկունք չի էլ եղել։ Հայ-թուրքական սահմանը ցանկացած պահի կարող էր ռազմաճակատի գիծ դառնալ։ Կողքին կանգնած էր ընդամենը Երևանից մի քանի տասնյակ կիլոմետր հեռավորության վրա թուրքական բանակը, որը մինչև 43 թվականի վերջը պատրաստում էր մտնել Անդրկովկաս։ Եվ այստեղ անհրաժեշտ էր պաշտպանական կառույցներ ստեղծել, և դա ժողովրդի ձեռքով էր արվում։ Թուրքերին զսպելու համար խորհրդային միությունը ստիպված էր սահմանին պահել 26 դիվիզիա, որոնք այդքան անհրաժեշտ էին ռազմաճակատում։ Ստալինգրադում գերմանացիների կրած պարտությունը կտրուկ փոխեց ուժերի հարաբերակցությունը, և Անկարան հրաժարվեց Հայաստան ներխուժման ծրագրից։ Հարությունյանը գիտակցում էր, որ Թուրքիայի նկատմամբ վրեժ լուծելու Ստալինի մտադրությունը հարմար պայման է ստեղծել պատմական արդարությունը վերականգնելու, Արևմտյան Հայաստանի հողերը վերադարձնելու համար։
Խորթային զորքերը արդեն Բեռլինի մատույցներում էին, երբ Հայաստանի Կոմկուսի կենտկոմի քարտուղարը դիմեց Ստալինին զավթված տարածքները Թուրքիայից հետ պահանջելու առաջարկով։ Առաջնորդը հավանություն տվեց նախաձեռնությանը։ Խորթային միությունը չեղյալ հայտարարեց սովետաթուրքական խաղաղության պայմանագիրը եւ Անկարային վերջնագիր ներկայացրեց Կարսը եւ Արդահանը վերադարձնելու պահանջով։ Թուրքերը պատասխանեցին մերժմամբ, սակայն միաժամանակ սկսեցին սահմանամերջ շրջաններից դուրս բերել բնակչությունը եւ գույքը։ Խորթային բանակը հայ-թուրքական սահմանի մոտ կենտրոնացնում է ռազմական խոշոր ստորաբաժանումներ։ Հարությունովը սկսում է կադրեր պատրաստել Արևմտյան Հայաստանում իշխանության մարմիններ ստեղծելու համար։ Նշանակվում են կուսակցության Կարսի եւ անգամ Վանի շրջկոմի քարտուղարները։ Ամեն ինչ լավ կլիներ, եթե չլիներ Հիրոսիմայի եւ Նագասակիի ռմբակոծությունը։ Այս հարցակումներով ամերիկացիները ցանկանում էին հասկացնել Ստալինին, որ նա հանգիստ թողնի Թուրքիային, սակայն Արևմտյան Հայաստանի հողերի ազատագրման հարցը օրակարգային է մնում մինչև 1948 թվականի ավարտը։ Կարելի է պատկերացնել Հարությունովի հիասթափության աստիճանը, երբ Ստալինից ստացավ զորքերը դուրս բերելու մասին հրամանը։ Արևմտյան Հայաստանի հողերի խնդրի հետ միաժամանակ Հարությունյանը Կրեմլում բարձրացնում է նաև սփյուռքահայերի հայրենադարձության հարցը, եւ այստեղ ևս Ստալինը նրան աջակցում է։ 46 թվականի փետրվարի 22-ին նա ստորագրում է հայրենադարձության մասին պատմական փաստաթուղթը։ Հայրենադարձությունը կազմակերպվեց միայն մի նպատակով, որ հայրենադարձները պետք է բնակվեն այդ գրավող տարածքներում, Թուրքիայից անցնող տարածքներում։ Սա նաև մի խնդիր ուներ, աշխատողի ձեռքերի պակաս կար համենայն դեպս։ Դա լրացնելու համար եւ երկրորդը Թուրքիայի վրա ճնշում գործադրելու համար։ Անհրաժեշտ էր Հայաստանի բնակչությունը ավելցնել, որովհետև պատերազմի ժամանակ զոհերը շատ էին, առավել եւս զոհերը միա մեկ սերե էին, բազմաթիվ իրան սերի ներգայացուցիչներ պիտի չունենային իրենց օրինավոր արու գողագիցը։ Ինչքան որ գիտեմ Հայաստանի մեջ բազմագնության կամփանի մասին երբևիցե չի մտածված այդ ժամանակ։ Նույնիսկ հիշեմ Հայաստան ներկախտած եւ արդակախտած բարեկամը, որ անգամ ինձի գպատմեր առաջացած դարեկին գսեր, երբ հերթ կանգնած էինք, ուրեմն հայաստանցիները գսեին, ասես մյուրքը հայերը ինչ լավ դղաներ ունին, աղջիկները ինչու պերած եք։ Եվ Հայաստան ձգվեցին հայրենադարձների քարավանները, Իրանից, Սիրիայից, Լիբանանից, Հունանից, Ֆրանսիայից, ԱՄՆ-ից։ Հայրենակիցներին երկիրը ընդունեց գրկաբաց, բայց նրանց հարմար մարդկային պայմաններ ապահովել չկարողացավ։ Խորթային Հայաստանը արևմտահայերը տեսան ոչ այդպիսին, ինչպիսին պատկերացնում էին։ Նրանք գալիս էին ավելի բարեկեցիկ երկրներից եւ հանկարծ բախվում էին մի կտոր հացի համար պայքարելու անհրաժեշտությանը։ Հանրապետությունը ի վիճակի չէր նրանց բնակարանով ապահովել։ Իհարկե, շատ բան իշխանությունների կողմից մտածված չէր, բայց այսպիսի իրավիճակի գլխավոր պատճառն այն էր, որ թուրքերին ներկայացված վերջնագրից հրաժարվելուց հետո հայրենադարձները Ստալինին այլևս պետք չէին։ Չսպասելով Կարսի եւ Արդահանի խնդրի լուծմանը, Հարությունյանը Ստալինի առջեւ բարձրացնում է Ղարաբաղը Հայաստանին վերադարձնելու անհրաժեշտության հարցը։ Ընդ որում հատկանշական է, որ եթե մյուս բոլոր հարցերը նա նախապես համաձայնեցնում էր Հանրապետական կենտկոմի բյուրոյի անդամների հետ, ապա Ղարաբաղի դեպքում ամբողջ պատասխանատվությունը վերցնում է իր վրա եւ ոչ ոքի անգամ չի էլ պատմում իր ծրագրի մասին։ Ահա այս նամակի բովանդակության մասին պատմաբանները իմացան տասնամյակներ անց, երբ պատահաբար հայտնաբերեցին այն արխիվում։ Դա համատարած վախ ու սարսափ էր եւ այն տարիներին համարձակություն ունենալ եւ ասել, որ ընկեր Ստալին, այս բանը սխալ է արել, ուղղի այդ հերոսություն էր առնվազն։ Բնական է պատճառաբանությունները եղել են ոչ թե ազգային կամ պատմական, այլ պատճառաբանությունները եղել են տնտեսական, այսինքն եթե Ղարաբաղը Հայաստանի հետակապված ճանապարհների բաների տեսակետից, համընդհանուր տնտեսական տեսակետից ավելի ձեռնտու է խորհրդային միությանը։ Այն ժամանակ դրա համար մեծ համարձակություն էր պահանջում, որտեղ միանգամից կարող էին իրեն մեղադրել նացիոնալիզմի մեջ եւ գլուխը ուտեին։ Հաշվի առնելով Լեռնային Ղարաբաղի բնակչության ցանկությունը, Հայաստանի Կոմկուսի կենտկոմը եւ Ժողկոմ խորը Կուսակցության կենտկոմի եւ սովետական կառավարության քննարկմանն են ներկայացնում Լեռնային Ղարաբաղը հայկական ՍՍՀ-ի կազմը ընդգրկելու հարցը, ասված է Ստալինին հասցեագրված Հարությունյանի նամակում։ Այս դիմումը մնաց անպատասխան։
2.5 տարի անց Հարությունյանը համարձակվում է առաջնորդին կրկին հիշեցնել 21 թվականին թույլ տրված նրա սխալը ուղերու անհրաժեշտության մասին։ Երբ որ նա տեսավ, որ այս հարցը չի լուծվում, նա երկրորդ անգամ 48 թվականին նորից Ղարաբաղի հարցը բարձրացրեց։ Բարեբախտաբար, եթե 45 թվականի այն նամակի ընթացքի մասին գաղափար չունենք, 48 թվականի նամակի մասին տեղյակենք, որ այդ նամակը ուղարկվել է Բաղիրովին, Բաղիրովի կարծիքը լսելու, կա Բաղիրովի պատասխանը, որ հա, մենք դեմ չենք, բայց այդ դեպքում խնդրում ենք մեզ տրամադրել, ասենք, Վարդենիսի շրջանը, որը մոտ 100% Ադրբեջան բնակ է։ Հարությունյանը այսպիսի գործարքից բնականաբար հրաժարվում է։ Այսպես Ադրբեջանի Կոմկուսի Կենտկոմի առաջին քարտուղար Միր Ջաֆար Բաղիրովին լուսանկարում նա պատկերված է Բերիայի հետ խորհրդակցելիս, հաջողվեց զախողել Ղարաբաղյան խնդրի լուծումը։ Շուտով Կրեմլում Ղարաբաղի հարցը բարձրացնելու համար Բաղիրովը Հարությունյանից վրեժ կլուծի։ Դա կլինի ամիսներ անց, իսկ առայժմ երկու առաջին քարտուղարները փոխադարձ հարգանք են ցուցաբերում և արդյունավետ համագործակցում են։ 48-ին արդեն Հարությունյանն է Բաղիրովին գործարք առաջարկում։ Նա գործընկերոջը համոզում է, որ նրա հանրապետությունը միայն կշահի, եթե Հայաստանում ապրող ադրբեջանցիները կազմակերպված կերպով վերաբնակեցվեն Ադրբեջանում։ Հայաստանի համար այսպիսով լուրջ խնդիր էր լուծվում։ Հանրապետությունում բնակվող ադրբեջանցիների շրջանում ծնելիության աճի ցուցանիշները ապշեցուցիչ էին։ Այդ միտումը կանխելու օրինական եղանակ գրեթե չկար։ Ադրբեջաներենը Հայաստանում արդեն պաշտոնապես հրճակվել էր որպես երկրորդ պետական լեզու, և նույնիսկ գերագույն խորհրդի բլանկի տեքստը ադրբեջաներեն էր։ Հարությունովը Ստալինին խնդրեց թույլատրել Հայաստանից շուրջ 100 000 ադրբեջանցիների վերաբնակեցումը։ Բաղիրովին աշխատող ձեռքեր էին պետք։ Նա համաձայնեց, սակայն փորձում էր օգտվել իրավիճակից և հայրենակիցներին տեղավորել Լեռնային Ղարաբաղում։ Մոսկվայում դա արգելեցին, որոշվեց ադրբեջանցիներին վերաբնակեցնել Քուր Արաքսյան հովտում, դրա շնորհիվ մեզ հաջողվեց հասնել ժողովրդագրության մեջ կտրուկ փոփոխության, Հայաստանի թյուրքացման վտանգը նվազեց։ Հարությունյանի դեմքին ժպտալով Ադրբեջանի Կոմկուսի առաջին քարտուղարը միևնույն ժամանակ Ստալինին զեկույցներ էր գրում իր հայ գործընկերոջը մեղադրելով ազգայնականության մեջ։ Այս հարցում նա համագործակցում էր նաև Վրաստանի Կոմկուսի Կենտկոմի առաջին քարտուղարի հետ։ Բաքվի և Թբիլիսիի միջև Երևանի դեմ գաղտնի դաշինք էր ձևավորվում։ Իրոք որ նույնն էր երեք, նույնն է այսօր։ 49 թվականի աքսորի հիմքերը գտնվում են Ադրբեջանում և Վրաստանում։ Ահա ինչ է գրում Բաղիրովը Ստալինի, որ հայկական ազգայնականությունը շատ է բարձրացել, դաշնակցական գաղափարախոսությունը դեռ գոյություն ունի, իսկ Վրաստանի Կոմկուսի առաջին քարտուղարը ևս նամակ է գրում Չակրվյանի, այսպիսի ազգանունով առաջի քարտուղարկար, որ դաշնակցները ազատ շրջում են Թիվլիսի փողոցներում կամ Երևանի փողոցներում։ Այս նամակները հասան Ստալինին, Ստալինը համաձայնապես մակագրում է ներքին գործերի ժողովրդական կոմիսարիատ, այնտեղ սկսում են զբաղվել, ցուցակներ կազմել։ Դա ազգայնականությանը հովանավորելու մեղադրանք էր, որն ուղված էր անձամբ Հարությունյանին։ Արշավի նախաձեռնողների հաշվարկը այն էր, որ այս անգամ Հայաստանի Կոմկուսի առաջին քարտուղարին արդեն հաստատ կհանեն։ Սակայն Ստալինը նրան կրկին ձեռք չտվեց։ Փոխարենը արտոնեց լայնամասշտաբ ձերբակալությունների մի նոր ալիքը։ Ընդդիմանալ այդ ալիքին Հարությունյանը բնականաբար չհամարձակվեց։ Հատուկ Երևան ժամանած ԽՍՀՄ ներքին գործերի ժողկոմ Սերգեյ Կրուգլովը իր հետ բերել էր Լավրենցի Բերիայի կողմից հաստատված Հայաստանի այն քաղաքացիների ցուցակը, ովքեր պետք է ձերբակալվեին և արտաքսվեին Ալթայ։ Ցուցակում ընդգրկված էին առաջին հերթին գերմանացիներին գերի ընկածները և հայրենադարձները։ Մոտ 14,000 Ալթայ ուղարկված դերուն շուրջ 10% 1,400 հոգին եղած են այդ շրջանի ներքախտողներ են։ Իհարկե ներքախտողներ եւս փանդարգված են, ինչ որ ընկերական շրջանագի մեջ քովապանելու համար արևմտյան վարչագարկը, եղած են թեփքեր, որոնք ուզած են սահմանը խախտել, եղած են հաջողողներ, եղած են ցերպակալվողներ ու փանդարգվողներ։ Լիեին նաև տեղական բանտերը։ Բանդիտիզմը բնորոշ է պատերազմ տեսած բոլոր երկրների հասարակություններին։ Հանրապետությունում չհաշվառված շատ զենք կար, որը ժամանակ առ ժամանակ կրակում էր։
Միլիցիան իզորու չէր կարգուկանոն հաստատել։ Քաղաքում հասարակական կարգ պահպանելու համար ստեղծվեցին ժողովրդական դրուժինաներ, որոնք մարդիկ գվարդիաներ էին կոչում։ Գվարդիան ընտրվեց բարի նպատակով, ստեղծել խմբեր, որոնք շրջեն քաղաքներում, փողոցներում, մարդկանց կարգի գրավիրեն, կանոնի գրավիրեն եւ այլ եւ այլ։ Բայց գվարդիաները, ինչպես ասում են, իրենց նրազորությունները շրջանակից անցան։ Եթե ստեղծել էր կոմերտմիություն այս աշխատանքները կատարելու համար, իրենք իրենց ներսից ներաճեցին, վերափոխվեցին եւ դարձան հանցագործ խմբեր, եւ հանցագործությունը շատ բարձր մակարդակ կար։ Եվ այդ թվականներին աղջիկներին փողոց դուրս գալը դա հերոսություն էր, որը մեն օրենքով գող եւ որով զակոնի։ Երևանում բոլորը գիտեն, այս սայա, սայա, սայա։ Բայց մի բան կար, որ նրանք հեղինակություն ունեին հասարակության մեջ, եւ նրանց միջամտությունը հասարակության կյանքում ինչ-որ կանոնավորն էր։ Իշխանությունը միշտ չէր, որ պայքարում էր, երբեմն իրանց օգտագործում էր։ Այդտեղ էլ իմաստություն կարելի։ Հետպատերազմական տարիները զանգվածային շինարարության ու տնտեսության վերականգնման ժամանակն էին։ Ռազմաճակատից վերադարձած զինվորների ձեռքերը խաղաղ աշխատանքի կարոտ էին։ Հանրապետությունում կառուցվում են նոր գործարաններ եւ ֆաբրիկաներ։ Հայաստանի տնտեսությունը գյուղատնտեսականից սկսում է վերափոխվել արդյունաբերականի։ Մի ուրիշ բան էլ տեղի ունեցել։ Դա այն կապը, որ եղել է ակադեմիկոս Յոսիֆյան Անդրանիկ Ռևոնդի եւ Արությունով, երբ 45 թվականին Բերլինից կամ չգիտեմ որևէ քաղաքից պատերազմից հետո զավոդները են տեղափոխում եւ պիտի հավասարաբար բաժանեին տարբեր հանրապետությունների, այդ հարցով էր զբաղվում Մոսկվայում մեխանիկայի ինստիտուտի տնորեն Յոսիֆյանը, եւ ամեն ինչ արեց այնպես, որ այդ գործարանների զգալի մասը տեղափոխեին այստեղ։ Գիտեք, ինչպիսի թափ ստացանք մենք այն ժամանակ։ Դա եղել է շնորհիվ Էլի Արությունովի։ Ակտիվորեն զարգանում էին նաև կրթական համալիրը եւ ազգային մշակույթը։ Բացվում են նոր թատրոններ, ստեղծվում նոր նվագախմբեր, նկարահանվում նոր կինոֆիլմեր։ Երթվում եմ իմ հայրենիքի պայծառ արևով, որ ես չեմ վերադառնալ ընտանիք։ Հետպատերազմական տարիները դարձան հայկական արվեստի ծաղկման ժամանակաշրջան։ Դրանում կար նաև Հարությունյանի ներդրումը։ Նա Երևանի օպերային թատրոն հրավիրեց դիրիժոր Թավրիզյանին։ Հարությունովը մեծ դեր խաղաց նաև պետական սիմֆոնիկ նվագախմբի Թաթուլ Ալթունյանի ժողովրդական նվագարանների համույթի ստեղծման գործում։ Հետաքրքիր էր հայկական ջազի ստեղծման պատմությունը։ Արտեմի Այվազյանը թավ ջութակահար էր ու ջազի հետ առնչություն չուներ։ Մի անգամ ամերիկահայերը հիանալի երաժշտական գործիքներ էին ուղարկել, ու Գրիգորի Արտեմովիչը չգիտեր, թե դրանք ում տա։ Նա Այվազյանին հրավիրեց ու համոզեց ջազային նվագախումբ ստեղծել։ Ահա այդ ժամանակ շեփորներն ու սաքսոֆոնները պետք եկան։ Երաժշտական աշխարհում Հարությունովին միշտ ընդունում էին որպես հյուրահինին։ Գրիգոր Հարությունյանին հատկապես գնահատում էր Արամ Խաչատրյանը, ում առաջին քարտուղարը վստահել էր ազգային օրհներքի ստեղծումը։ Գրիգորի Արտեմովիչը իմ կենսագրության մեջ հսկայական դեր է խաղացել, քանի որ նրա շնորհիվ ես գիտակցեցի, որ հայկականը գլխավոր հատիկն է, որ պետք է արտացոլվի իմ ստեղծագործությունների մեջ, գրում էր մեծ կոմպոզիտորը։ Հարությունյանը ոչ միայն դասական երաժշտության երկրպագու էր, այլև գեղանկարչության մեծ գնահատող։ Հանգստի հազվադեպ ժամերին ինքներ էր նկարում։ Սրանք նրա վրձնի աշխատանքներն են։ Նա հանգստանում էր Ջերմուկում, ամբողջ ժամանակ նկարում էր։ Դրանք հասարակ, նաև նկարներ էին, բայց նա այդ ամենն անում էր իսրտե։ Մի անգամ ինչ-որ մեկը նրա համար արտերգրից շատ թանկ պրոֆեսիոնալ ներկեր բերեց։ Հարությունովը որոշեց, ափսոս է, այդպիսի լավ ներկերն օգտագործել ու դրանք նվիրեց Սարյանին։ Վարպետն այդ նվերն իհարկե գնահատեց։ Հարությունյանը չափազանց ուշադիր էր թատրոնի եւ թատրոնի մարդկանց նկատմամբ։ Նա կնոջ հետ գրեթե ոչ մի պրեմիերա բաց չէր թողնում։
Սոս Սարգսյանը հիշում է այդպիսի պրեմիերաներից մեկի ժամանակ առաջին քարտուղարի և պատանի հանդիսատեսի թատրոնի գլխավոր ռեժիսորի միջև ծակած վեճը։ Հարությունովը պետք է գա պատանի հանդիսատեսի թատրոն պրեմիերան նայելու։ Ուշանում էր, Տիգրան Շամիրխանյանը շատ բարկացած, աչու ձախ էր գնում, սպասում էր, հանկարծ զգաց, որ ներքևից գալիս է, գորած ներքև, «Պաչինու է պարզ դվե իջի»։ Այդպես մի կատաղի գորած վերան։ Ու ես նայեց ներքև, տեսնում սա, ես մեղավոր, սենց բան արեց և այլը, համարյա խոնարհվեց Շամիրխանյանի առջև, հազար-հազար ներողություն, «Վաժնի դիլա, իզմինի, տեսես չոր ասես մենյ», սենց ու գնաց դալիչ։ Գրիգոր Հարությունյանը նաև քաղաքաշինությունից էր գլուխանում։ Երևանի գլխավոր ճարտարապետ նշանակելով Մարկ Գրիգորյանին, առաջին քարտուղարը նրան հատուկ իրավասություններով է օժտել։ Գրիգորյանին հովանավորելով Հարությունյանը պահանջում էր, որ հայկական նոր ճարտարապետությունը լինի զուտ ազգային։ Իդեպ հայտնի է, որ առաջին քարտուղարը երբեմն խառնվում էր ճարտարապետների գործերին, շատ հարցեր լուծելով նրանց փոխարեն, նույնիսկ խախտելով Ալեքսանդր Թամանյանի կողմից գծված քաղաքի գլխավոր հատակագիծը։ Ճարտարապետական քաղաքականության մեջ ներառումն մատը մտնում էր ինքը, խառնվում էր, բայց միևնույն ժամանակ այդ մակարդակը պահանջում էր և գործը տալիս էր վարպետներին։ Հիմա լավն էր միջամտությունը, թե չէ, արդյունքին պիտի նայենք։ Լավ է, երբ որ պետականորեն մտածող մարդն է, հերուն մտածող, հերուն տեսնող մարդ է միջամտում։ Հարությունովը անկասկած, որպես պետական գործիչ այդ հատկությունը ուներ։ Երբ Բաղրամյան պողոտան էին գծում, ներկայիս խորհրդարանի շենքի տեղում Հարությունովը ցանկանում էր կառուցել համասարանի շենքը, բայց նրա վրա հարձակվեցին չկամները, ասում էին, նայեք, Հարությունովը ուզում է կրթության գլխավոր օջախը տեղափոխել քաղաքից դուրս, այն ժամանակ դա հեռավոր ծայրամաս էր, և որպեսի փակի բոլորի բերանը, նա որոշեց անձամբ տեղափոխվել այդ ծայրամաս կոչվածը, և այդ վայրում կառուցեց կուսակցության կենտկոմի շենքը, ուր այժմ ազգային ժողովն է։ Գրիգոր Հարությունյանը զարմանալի կերպով կարողանում էր Մոսկվայից փող պոկել նոր մասշտաբային նախագծերի համար։ Նա օգտվում էր այն հանգամանքից, որ Ստալինը նրան գնահատում և վստահում էր։ Կրեմլում խնդիրներ լուծելու հարցում Հարությունյանին օգնում էր նաև Անաստաս Միկոյանի հետ մտերմությունը։ 1950 թվականին Հարությունյանի որդեգրած դուստրը նամին ամուսնանում է Միկոյանի որդու Ալեքսեյի հետ։ Դա ոչ թե պալատական դաշինք էր, այլ պարզապես երկու երիտասարդների սեր։ Քաղաքական գործիչների հարաբերությունների վրա նրանց զավակների ամուսնությունը գրեթե չազդեց։ Գրիգորի Արտեմովիչի հարաբերությունները Միկոյանի հետ ոչ թե հարազատական էին, այլ զուտ գործնական։ Հարությունովը նրան դիմում էր միայն գործով։ Նախքան Ստալինին առաջարկ ներկայացնելը անհրաժեշտ էր նախապես խոսել քաղբյուրոյից որևէ մեկի, Մալենկովի, Բերիայի կամ Միկոյանի հետ։ Նա պատրաստ էր գործ ունենալ ում հետ ասես, միայն ոչ Բերիայի։ Գերադասում էր շփվել Միկոյանի հետ, քանի որ նա Հայաստանից ընտրված դեպուտատ էր և ավելի լավ գիտեր տեղային առանձնահատկությունները։ Ստալինի մահը ամեն ինչ փոխեց։ 53 թվականի մարտի 5-ին նոր դարաշրջան սկսվեց։ Ամբողջ աշխարհը փոփոխություններ էր ակնկալում։ Լուրջ փոփոխություններ էին սպասվում նաև Գրիգոր Հարությունյանի կյանքում։ Խրուշովյան հալոցքը նոր հնարավորություններ էր բացում։ Առաջին քարտուղարը վերադարձավ անորեն աքսորվածների խնդրին։ Հունիսի Հայաստանի Կոմկուսի կենտկոմի բյուրոն որոշում է, հաշվի առնելով ազգային անվտանգության մինիստրության 49 թվականի մարտի 28-ի որոշման իրագործման ընթացքում թույլ տրված խալները, անհրաժեշտ համարել վերանայել Ալթայի երկրամաս աքսորված անձանց գործերը։ Աքսորվածներից նրանք, ովքեր կենդանի էին մնացել, սկսեցին տուն վերադառնալ։ Նրանցից շատերը իրենց դժբախտությունների մեջ մեղավոր էին համարում անձամբ Հարությունյանին։ Մոսկվայում որոշ ուժեր այդ մարդկանց դրդում էին առաջին քարտուղարի դեմ ակտիվ գործողությունների։ Խնդիրը բարդանում էր կապված այն հանգամանքի հետ, որ Հարությունյանը լարված հարաբերություն ուներ Ստալինին փոխարինելու եկած Նիկիտա Խրուշչովի հետ։
Он как-то мне говорил, рассказывал. Григорий Артемович նանձամբ է ինձ պատմել։ Դա եղել է պատերազմից հետո։ Խրուշչովն այդ ժամանակ հանդես էր եկել գյուղերը ագրոքաղաքներ դարձնելու նախաձեռնությամբ։ Նա «Պրավդա» թերթում հոդված էր հրապարակել, որում ապացուցում էր, որ այդ գաղափարը կարելի է իրագործել ամբողջ երկրում։ Մոսկվայում հրավիրված խորհրդակցությանը Հարությունովը հայտարարեց, որ Հայաստանում դա անիրական է եւ ինքը չի կարող համաձայնվել Խրուշչովի առաջարկության հետ։ Ստալինը համաձայնեց Григорий Артемовичի դիրքորոշման հետ։ Ավելին, նա Խրուշովին հանձնարարեց նույն թերթում հանդես գալ և ճանաչել իր գաղափարի սխալ լինելը։ Երբ խորհրդակցությունն ավարտվել է, դահլիճից դուրս գալիս կատաղած Խրուշովն ասել է Հարությունովին. «Մենք դեռ կհանդիպենք մի նեղ արահետի վրա»։ 1953-ին Հարությունյանը հայտնվեց հենց այդ նեղ արահետի վրա։ Խրուշովը հիանալի հնարավորություն ստացավ վերհիշել հին խռովքը։ Առաջին քարտուղարի պաշտոնանկությունը պատրաստվում էր ակնհայտ թշնամական մթնոլորտում։ Նոյեմբերի 28-ին Երևանում աշխատանքը սկսեց Հանրապետական Կոմկուսի կենտկոմի պլենումը, որը պետք է քննարկեր կադրային խնդիրը։ Մոսկվայից գործուղվել էր ԽՄԿԿ կենտկոմի քարտուղար Պյոտր Պասպելովը։ Պասպելովը մեղադրում է, որ դուք ինչու Ղարաբաղի հարցը կենտկոմի առաջ բարձացնելիս ԽՄԿԿ կենտկոմի տեղյակ չեք պայել Հայաստանի Կոմկուսի կենտկոմի բյուրոյի անդամներին, դա եղել է մեղադրանք իրեն հանդեպ, բայց նա արիություն է ունեցել եւ ասել է, որ դա իմ նախաձեռնությունն է, ես դիմել եմ ԽՄԿԿ կենտկոմ որպես ԽՄԿԿ կենտկոմի անդամ, նա այդ իրավունքը ուներ, այսինքն վերցրել է ամբողջ պատասխանատվությունը։ Երբ նրան Պասպելով ասել է, որ դուք Բերիայի դրածոն եք, նա Պասպելովին ասել է, դուք մտածեք, թե դուք քանի գովեստական գրքեր եք գրել Բերիայի մասին, դուք ձեր մասով այդ մեղադրանքը ինձ ներկայացնելու իրավունքը չունեք։ Երբ որ հանում էին Գրիգորի Արտեմիչին, Մացակ Պապյանը ասեց, ընկերներ, մի անեք ես մարդուն, դա գյուղացի մարդ էր Մացակը, չէ, մենք իմ ծննդավայրից էր, Ստեփանավացի էր, հանիր մեկ ասում էր, սա Ղարաբաղի հարց է լուծում, մի անեք ես մարդուն։ Ի պաշտպանություն Հարությունյանի հնչած առանձին ձայները կորում են վիրավորանքների երկչախմբում։ Արդյունքում կենտկոմի պլենումը որոշեց հանել ընկեր Հարությունովին առաջին քարտուղարի պաշտոնից քաղաքական վստահության արժանի չլինելու պատճառով։ Հանրապետական կենտկոմում շատերն էին սպասում, որ Հարությունյանին կձերբակալեն։ Վրաստանի եւ Ադրբեջանի նախկին առաջին քարտուղարներ Լավրենցի Բերյան եւ Միրջաֆար Բախիրովը արդեն ձերբակալվել էին եւ գնդակահարվել։ Բայց Հարությունյանին վարկաբեկող փաստեր այդպես էլ չգտան, չնայած փնտրում էին չափազանց եռանդուն։ 1954 թվականի սկզբին Հարությունյանների ընտանիքին մի փոքր բնակարան հատկացրեցին եւ նույնիսկ թույլ տվեցին աշխատանքի անցնել։ Նրան նշանակեցին Էջմիածնում հետամնաց մի սովխոզի տնորեն։ Ադրբեջացիներն այստեղ ձմերուկ էին աճեցնում։ Այդ անծանոթ գործը նրան չէր վախեցնում։ Մեկ տարի անց սովխոզը դարձավ առաջատար եւ փոխանցիկ կարմիր դրոշ ստացավ։ Գրիգորի Արտեմովիչը տանն ասում էր. «Ինձ համար ինչ մի դժվար բան է սովխոզը ոտքի կանգնեցնելը, եթե հանրապետությունն եմ ոտքի կանգնեցրել»։ Բայց նա չէր կարողանում ամեն օր վիրիսով գյուղ գնալ, առողջությունը թույլ չէր տալիս։ Նա աշխատանք խնդրեց քաղաքում։ Սա նոր առաջին քարտուղարի անունով Հարությունյանի նամակն է, որում նա խնդրում է աշխատանք տալ քաղաքում։ Հանրապետության ղեկավարությունը նամակին չարձագանքեց։ Իսկ սովխոզից Հարությունյանը արդեն դուրս էր եկել։ Գործազուրկ մնալ չէր կարող, որպեսզի չնվաստանա իր նախկին ստորադասների առջև, Գրիգորի Արտեմովիչը որոշում է ընտանիքով վերադառնալ Վրաստան։ Հարությունյանները փոխանակում են իրենց համեստ բնակարանը և հաստատվում Թբիլիսի Սոլոլակ նախկին հայկական թաղամասի ահա այս տանը։ Թբիլիսիում Հարությունովը դիմեց առաջին քարտուղար Մժավանաձեին իրեն մի գործալու խնդրանքով։ Մժավանաձեն ասաց, ես քեզ չեմ կարող աշխատանք տալ, քանի որ քեզ Խրուշովը չի սիրում։ Հարությունովը, ով սովոր էր առավոտից երեկո աշխատել, անգործ նստած էր տանը և շատ էր մտահոգվում։ Այդ երկու տարիների ընթացքում նա 4 անգամ ինֆարկտ տարավ։
Ես դիմեցի մշակույթի նախարար Ֆուրցևային։ Նա լավ գիտեր Արությունովին և հարգում էր նրան։ Նա խորհրդակցեց Սուսլովի հետ և ասաց, որ Գրիգորի Արտեմովիչը կաշխատի Վրաստանի պետ պլանում որպես բաժնի պետ։ Արությունովն այդ ժամանակ բուժվում էր հիվանդանոցում։ Նա այնքան էր ուրախացել, որ առանց բուժումն ավարտելու անմիջապես դուրս գրվեց, բայց նա աշխատանքի հասցրեց գնալ ընդամենը 5 անգամ։ Մեկ շաբաթ անց Գրիգոր Հարությունյանը հիվանդացավ գրիպով և այլևս չբուժվեց։ 57 թվականի նոյեմբերի 9-ին հիվանդություններից հյուծված օրգանիզմը դադարեց դիմադրել։ Նա 57 տարեկան էր։ Հայկական թերթերում հանրապետությունը 16 տարի ղեկավարած պետական գործչի մահվան մասին ոչինչ չգրվեց։ Երևանից թաղմանը մասնակցում էր ընդամենը մի քանի մարդ։ Независимо от того, насколько его признали, дали. Կարևոր չէ, նրան պարգևատրել են, հուշարձան են կանգնեցրել, նրա անունով փողոց են կոչել, թե ոչ։ Այդ ամենից ոչինչ չի փոխվում, քանի որ հայրենիքի համար Հարությունովի արած գործերը ակնհայտ են բոլորի համար։ Պատմությունն ամեն ինչ իր տեղն է դնում։ Հայաստանի համար Հարությունովը անկասկած պատմական անձ է, և նրա անունը մարդկանց հիշողության մեջ արձանագրվել է պլյուս նշանով։ Արդյոք սովետական Հայաստանը պետություն է եղել։ Դժվար թե, բայց սոցիալիստական հանրապետության ղեկավարների շրջանում բարեբախտաբար քիչ չեն եղել ազգային մտածողությամբ մարդիկ, և այն, որ մենք այսօր պետականություն ունենք, մեծապես նաև նրանց ներդրումն է։ Գրիգոր Հարությունյանը անշուշտ նրանց թվում է, ում մենք պարտական ենք։